Գորիսի բժշկական կենտրոնն է։ Այստեղ տարին սկսել են ծանրաբեռնված։ Համայնքում նկատվում է սուր շնչառական վարակներով եւ թոքաբորբով հիվանդների թվի աճ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այցելուների թվի աճ է նկատվում բոլոր բաժանմունքներում։ Պատճառն այն է, որ այստեղ իրենց բուժումն են ստանում ոչ միայն տեղացիներն, այլև Արցախից բռնի տեղահանվածները։ Չնայած նրանց բժշկական սպասարկումն իրականացվում է պետպատվերի շրջանակում, այնուամենայնիվ հաճախ խնդիրներ են առաջանում, երբ տեղահանված անձը չի ունենում խնամակալ, որպեսզի բուժումը լիարժեք կլինի։ Ներկապահին մենք թերապևտիկ բաժանմունքում եւ մանկական բաժանմունքներում ունենք հիվանդների մեծ հոսք, բայց փառք Աստծո հասցնում ենք, կոլեկտիվը ծանրաբեռնված աշխատում է, բայց մենք հասցնում ենք եւ բոլորը ստանում են իրենց համարժեք բուժօգնություն։ Արցախի տեղահանման հետ կապված, գիտեք, որ Գորիսի բժշկական կենտրոնը շատ ծանրաբեռնված եղել, հատկապես տեղահանման օրերին, կտրուկ այդ շարժը որ դադարեց, մենք ունեցանք մեր մարզում բավականին էլ մարտիկ, որոնք որ մնացել են Արցախից, երբեմն խնդիրներ առաջանում են սննդով ապահովման հետ կապված, որ հիվանդները պետք է բուժման ընթացքում սնվեն իրենց կարիքների համար, երբեմն լինում է դեպքեր, երբ որ մարդը անձիվարքի հոգեկան խանգարումով հիվանդ է լինում եւ այստեղ ենք մենք հայտնաբերում այդ իրավիճակը, բոլոր դեպքերում մենք ցուցաբերում ենք կոնկրետ թիրախային օգնություն։ Մարզերի բժշկական կենտրոնները հնարավորություն չունեն նեղ մասնակիտացված բուժօգնություն ցուցաբերելու, քանի որ չունեն համապատասխան նյութատեխնիկական հնարավորություններ եւ մասնագետներ։ Այս հանգամանքը շատ հաճախ դժվարություններ է ստեղծում հիվանդների համար, դժգոհությունների տեղեկ տալիս, ասում է Գորիսի բժշկական կենտրոնի տնօրենը եւ ցավով ընդգծում, Երևանից մասնագետները նույնիսկ կրկնակի վարձատրության դեպքում Սյունիք չեն գալիս։ Ներկայումս կարող եմ ասել, որ մենք այս տարի պլանավորում ենք շատ ծառայություններ լիցենզավորել և պետությունից ստանալ պետպատվեր ու այդ ծառայությունները, վիրահատությունները Գորիսում կատարել։ Հիվանդանոցի մանկական բաժանմունքը եւս ասեղ գցելու տեղ չկա, 15 մահճակալներից 5-ը թոքաբորբով հիվանդ երեխաներ են զբաղեցրել, այդ թվում նորածին եւ 2 ամսական։ Շատ հաճախ մահճակալների թիվը չի բավարարում եւ երեխաներին ստիպված տեղավորում են այլ բաժանմունքներում։ Օրվա ընթացքում բաժանմունք է դիմում միջև 30 հիվանդ։ Հիմնականում հոսպիտալացվում են ծանր հիվանդները բարձր ջերմությամբ, հազով, շնչական անբավարարության երևույթներով եւ թոքաբորբով։ Ուզում եմ նշել, որ նման դեպքերում կցանկանայի, որ ծնողները իրազեկված լինեին, տանը առաջնային բժօգնությունը ճիշտ կազմակերպվեր, որպեսզի հետագայում չունենայինք բարդություններ, շատ կարևոր կլիներ, որպեսզի տան պայմաններում այս երեխաները ստանային ջերմիչեսնող դեղորայք, մեծ քանակությամբ հեղուկներ։ Ունենք այս պահին 23 հոսպիտալացված հիվանդ։ Մեզ համար տարբերություն չկա, տեղահանված թե տեղացի, բոլորին սպասարկում ենք նույն հոգատարությամբ, արագ ապաքինելու մեծ ձգտումով, ասում է մանկական բաժանմունքի ղեկավարը և հորդորում արցախցի մայրիկներին գրանցվել պոլիկլինիկայում առաջնային բուժօգնության և պատվաստումային ծրագրերում ընդգրկվելու համար։